Բազան այսօր հանրահավաք է սպասվում, մեսիջներ ընչելու են։ Խնդրում եմ, Հերմինե ջան, այդ ձեր հոգում մեռնեմ ես։ Հիմա տեսեք, պետք է մարդկանց օրտնենք, խոսենք, եկեղեցից նոր դուրս ենք եկել։ Թողեք խաղ, սիրուն ժամանակ, մի քիչ էլ մեր մասին մտածենք, էլի բոլորս։ Կարելի է։ Հա, դուք մեզ հետ եք միշտ, չէ՞։ Ինչ ուզում ասում եք, ինչ ուզում հարցնում եք։ Այս մի քանի րոպեն էլ մեզ թողեք, էլի։ Կարելի է։ Շնորհակալ եմ։ Որտեղի մեր աղջիկը դեկել իր։ Ինչև ճիշտ չասես։ Բազան ջան։ Ապրես արեմս, Աստված պահապան։ Եր հայուր։ Հայուր այն էլ ես նում։ Մետրոյից։ Հայ, արմում է։ Արմենը մեր երեկվա գործողությունների արդյունքում վիրավորված մեր երիտասարդը։ Եվ այսօր միասին եկեղեցում էինք, գնանք են ասֆալտով քայլենք, էլ ես աստիճանները լավ չեմ, Մոսկվայից հանել, շատ խնդրում եմ մեր երեկվա անհամաձայնության գործողությունների ժամանակ ոստիկանական ուժերի կողմից վնասված մեր կամքով երիտասարդն է։ Երեկ չկարողացա այցելել տարբեր պատճառներով, այսօր եկեղեցում հանդիպեցինք, օրհնեցինք իրեն, երեկոյան էլ մյուսներին կհանդիպենք։ Այնպես որ ուզեցի տեղեկանակ։ Օրհնվեք։ Դե այդքան է հերիքը, տվեցի ինֆորմացիա։ Լավ եք ժողովուրդ ջան։ Ես եմ միասին։ Ապրեք, միասին եմ, լավ։ Ես
ողջ ծովնալի ճանապարհը, բայց ես սրբազանին եմ ուզում մամաս հետո գնացել եմ քնոս, սրբազանը դես դեր մամաս ես մարդը որքն ես մարդը ժամը 6:30 հանրապետության հրապարակ կարևոր հանրահավաքի կարևոր ուղերձների հասա վեհապարի հետ հանդիպում եղել է նման տեղեկություններ կային վեհապարի հետ միշտ է լինում է հանդիպում ի՞նչ խնդիր կա տարօրինակ է բայց տեղեկության կարիք չկա մենք միշտ էլ հանդիպում ենք վեհապարին վեհապարը որ Վարկյանին ցանկանում է հանդիպում ենք մենք ենք խնդրում հանդիպում ենք նորմալ չի գնարկել եք այս իրավիճակը այսօրվա հանրավաքի հետ կապված մանրավաքը երբեք իշխանության կողմից թերահավատություն կա շարժման նկատմամբ ինչպես կարձականքեք վերջը բռնեցիր արձազրույց արկեցին օրտվեն իրենք գնացին գնանք էլի խնդրում դարձին